Ինչպես միշտ այս անասուններին ցույց կտամ, բայց այսօր ես խոսել եմ շատ կարևոր հարցով, տարեցների կյանքին վերաբերող շատ լուրջ հարցով։ Ես պատահաբար բացահայտել եմ, որ կանաչ ռեհանի թեյ խմելով հնարավոր է երիտասարդանալ և խուսափել հաճախամիզությունից։ Չգիտեմ ինչքան կխոսեմ, նախ այս անասունների մասին մի երկու բառ ասեմ ու անցնեմ, էլի, այստեղ ցույց տալու էլ կա։ Չեմ հիշում որտեղ է, որ է, որտեղ է։ Հատ նայեք էլի այս անասուններին։ Նո, լսելու բան չի։ Շատ սարսափելի բան տեղի ունեցավ վերջին 20-30 տարիներին, մանավանդ սովետի կործանումից հետո։ Երկրներում իշխանության եկան ճիվաղներ, բայց դա տեղի ունեցավ նաև այդ, դա զուգահեռվեց ուրիշ հարցով։ Տարիքավորները, հասակավոր կյանքի փորձ անցած մարդիկ, ունեցած մարդիկ հետին պլան մղվեցին, որովհետև կյանքի պայմանները ծանրացան, մանավանդ հետսովետական տարածքում։ Սորոս Մորոսը մեջտեղ եկան դեմոկրատիայի և այլ գաղափարներով ու ամբողջ արևմուտքում, ես կարող եմ ասել, իշխանությունը անցավ ջահելներին, ռեալ իշխանությունը ջահելներին է ու մեկ էլ սատկած պիձեքին, օրինակ, այս երկրում Թրամփն է ու ծերակույտն է, սովետի սխեմայով է գնում։ Արևմտյան երկրներում դրածոներ են, ջահելներ են, ինչ-որ խելագարներ են։ Սա լուրջ բան է ու սա իր հիմքերն ունի, սա պատահականություն չի։ Սա ինչ-որ մեկը չարեց, սա բնական զարգացման հետևանք էր։ Մարդկությունը սկսեց լավ ապրել, իսկ այդ պայմաններում, լավ ապրելու պայմաններում ջահելները, լավ ապրելու պայմաններում նախ սկսում ես չտարբերել ով է խելոքը, ով է հիմարը, ով է նորմալը, դրա շնորհիվ խառնվում է, պատկերացումներն են խառնում, ով ով է, ով ինչ է, ու այդ պայմաններում խուլիգանները, հանցագործները, անամոթները ու անփորձ լկտիները, ջահելները տեսնում են, որ իրենք կարող են վերցնել իշխանությունը, վերցրեցին։ Հայաստանում դա կատաստրոֆիկ մասշտաբների հասավ, ծերերը կործանվեցին ֆիզիկապես։ Այսօր ես խոսում եմ իրենց, ասենք թե առողջության խնդիրների մասին, խնդրում եմ, ովքեր որ լսում են ինձ, ծերեր, տարիքավորներ չկան լսող, փոխանցեք տարիքավորներին, սա լուրջ բան է, ինչ որ ես ասել եմ։ Ուրեմն հիմնավորեմ, թե ինչից է սա գալիս, այս վիճակն ինչից է գալիս, հետո կանցնեմ բուն նյութին։ Մարդը մարդ է դարձել 100-200 հոգիանոց փոքր համայնքներում։ Կարող եմ ասել այսպես, մի 100 բան կա, հոդված կա, որտեղ ապացուցված է, որ ասենք թե մարդը Աֆրիկայում մինչև մարդ դառնալը ապրել է 100-ից 200 հոգանոց համայնքներում, իսկ նեանդերտալացիք, որոնք Աֆրիկայից եկել էին հյուսիս, չեն կարողացել նման մեծ համայնքներով ապրել, ապրելու պայմանները ծանր են եղել, դարձել են 30 հոգանոց համայնք ու վերջում իրենք պարտվեցին մարդկանց։ Զուտ այս պատճառով, չնայած մեծ ուղեղ ունեին, ամեն մեկը շատ միգուցե ավելի խելոք էր, ավելի լավ էր, շուստր էր, բայց համայնքայնությունը զրո էր, դրա համար իրենք պարտվեցին։ Ուրեմն 30 հոգանոց խումբը շատ փոքր է նորություն ծնելու համար։ Իսկ այդ 100-200 հոգանոց մարդկային այդ համայնքները, գյուղերը, որով մարդկությունը զարգացել է, այնտեղ բավական մարդկային պոտենցիալ կար, լավն անելու, վատն անելու ու այդ նման համայնքում մարդը, մարդու արժեքայինը սկսում էր արդեն տեսնել ինչն է, գնահատել խելոքին, նորմալին, մերժել հիմարին ու դրա շնորհիվ մարդը մարդ դարձավ։ Այսինքն փոքր համայնքներում մարդիկ 100%-ով իմացել են, թե ով ով է ու ըստ այդմ էլ վերաբերվել են խելոքին որպես հարգարժան մարդու, դեբիլին որպես դեբիլի։ Բայց մարդկանց բազմանալով դիմացինի ուղն ու ծուծը պարզելը սկսել է դժվարանալ, դե ոնց իմանաս հազարների, միլիոնների մեջ։ Մեր օրում այն արդեն անհնար է դարձել, միլիոնի միջից ճիվաղին ոնց տարբերես։ Մանավանդ երբ ասեն ճիվաղներից է կախված քո կյանքը։ Նիկոլը եկավ, ասեց ես փրկիչ եմ, Մենք էլ մի փրկիչների սովոր, մինչև փրկիչների վրա հեծած եկել են Սասունցի Դավիթ պարման, ասենք թազա փրկիչ է եկել, Նիկոլին շանս տվեցինք։ Այսինքն ուղեղը չկա, անձնական եսը չկա, միայն փրկիչի հաշվին է մենտալիտետ ստեղծվել, ու դա միայն պարզում է միայն հայկական չի, մարդիկ հավատում են նրան, որը սուտ է ասում, վարդ սուտ է ասում, ու իրենք դառնում են, զիջում են իրանց դիրքերը։ Դա միայն քաղաքականության մեջ չի, նույնը տեղի ունեցավ բիզնեսում։ Եկավ Մասկը, ասաց՝ ես Մարս եմ թռնելու։ Մարդիկ սկսեցին փող տալ այդ դեբիլին։ Ինքը հիմա իր կամպանիան տրիլիոն ու կես անոց է, կարծեմ, ես թվերը փոփոխվում են, չես կարող ասես ինչքան է։ Այդ ամբողջ փողի կեսը ինքը իրանով արել։ Պատկերացնում եք, խելագարը իրանով արել։ Նույնը նաև ուրիշ մեծ փողատերերն են։ Իրանք ոչ բան չեն անում։ Իրանք պրոստ սրիկա են, կարողանում են խելոքին աշխատացնեն որպես ստրուկ ու փողը ձեռից թալանեն։ Բայց իրանց մոտ գոնե այդ ովքեր աշխատում են այդ հիմնարկներում, սոված չեն, կուշտ են, միլիցիան իրանց քացուտակ չի գցում։ Իսկ մեր մոտ քանի որ սոված են, մարդիկ մասնագիտություն չունեն, չեն հարգում մասնագետին։ Այս խոսքս դրա մասին էլ է։ Թքած ունեն մասնագետի վրա, հայը մանավանդ։ Խինքնով եղավ։ Հայի մոտ միայն մի պարամետր կա, ինչ մասնագետ, խինքնով եղավ, վերջ։ Եթե վնաս կարա տա այդ մարդու աղբեջան, հարգանք ու պատիվ ունես։ Իսկ եթե անշար մարդ է, մեռավ, կործանված է, անշար մարդը ո՞նց կարա ապրի։ Իսկ հայոց համազգային ճիվաղանոցի դեպքը սրանից էլ դեն է, եթե ճիվաղ չես, ապա ապրելու իրավունքն էլ չունես։ Մի կերպ կրճոններով կերակրում են մինչև 18-ը, որովհետև ողջ-ողջ շոշոտեն ու արդեն քաշ գցած հայրին, շաղացած արդեն կարա։ Հեսա, ինտերնետից են վերցրել, արդեն երրորդ մարդն է բանակում ինքնասպանել։ Ինչ ինքնասպան, սպանում են։ Դա ինքնասպան, հենց այնպես մարդը չի ինքնասպանում։ Ինքնասպան ալեն, որտեղ չի կարող ապրի։ Սա աբսուրդ է։ 18 թվի գրառում։ Հետ եք կանգնեք, կարդացեք էլի։ Ես կոչ եմ արել, կոչ եմ արել, կոչ եմ արել, պարզվեց բացարձակ դեբիլ է։ Ժամանակ 70 անց էի արդեն, չեմ հասկացել, որ էս ինչ, ո՞ց կարող է պատահի մարդը sense բանը հասկանա, հայկական հայ մարդը, որ ինքը ապրուստի պրոբլեմ ունի, ինքը ողջ մնալու պրոբլեմ ունի։ Ո՞ց կարա ինքը մարդ մնա։ Լավ, հիմա դառնամ հիմնական ասելիքիս։ Շատ պատահաբար անցյալ տարի հունիսին ես պառկած եմ ապրում, այս որ գալի նստում եմ, բերվում եմ, այդ մի 20 րոպե, 20 րոպեից հետո գնում եմ պառկած եմ ապրում։ Պառկած էի, իմ չայս եմ դնում, մտածեցի այ մարդ, էս չինական չայ է, չինասիկ ասել են մեր ծառի տերևը լավն է, վերցրեք խմեք, խմում ենք, ես խեմ շարունակում սրանց բանն, արի ես ձեռիս տակ ինչ խոտ մոտ ունեմ, կանաչի մանաչի ունեմ, իմ սարքած չայ է խմեմ, չոր կանաչիները որ ունեի։ Նայեցի չորս տեսակի կանաչի գտա, ցիտրոն, ուրեմն ռեհան, կանաչ ռեհան էի ցանել, Ամերիկայում կանաչն է շատ տարածված, կարմիրը շատ քիչ է։ Կանաչ ռեհան էի ցանել, հետո այդ ռեհանի սերմերը սենց լավ սերմ ա տալիս ցողունից, այդ սերմերը սենց որ քաշում ես, հավաքում ես, խառը գալիս է կանաչ մասով, սերմային հատվածով, այդ առանձին էի պահել որպես համեմունք։ Դա էլ մեկ էլ ուրց։ Չորս ինգրեդիենտ։ Այդ չորս ինգրեդիենտը խառնեցի իրար, սկսեցի դրանով չայ խմել, շատ հաճելի չայ էր։ Ըստ որում քիչ էր ունեցածս, մի անգամ որ բան էի, թուրմը սարքում էի եռման ջրով, պահում էի դրա վրա, ասեմ, մի նոր պորցիա մի քիչ ավելացնում էի, էլի տենց էկոնոմիո բան էի անում, որտեղ մտածում էի Հայաստանից ստանալը բարդ է, Բաքումս էլ արդեն ոչ բան չի աճում, ստեղ շոկը տվել է, անապատային վիճակ է։ Շատ էկոնոմն էի խմում, հունիսին սկսեցի խմել, այդքանը հիշում եմ։ Հոկտեմբեր, նոյեմբերի կողմերը նկատեցի, որ ես գիշերները քիչ եմ արթնանում։ Մինչև այդ 3-4 անգամ արթնանում էի ու ասում էի վերջ, վերջս եկել է։ Հենց դա գիշերային հաճախամիզությունը ծերության առաջին սիմպտոմն է։ Քիչ եմ արթնանում։ Առաջ 3-4 էի ես արթնանում, հիմա 1-2 անգամ եմ արթնանում։ Ասեցի, ես պատահականություն չի։ Ոչ մի ուրիշ բան իմ կյանքում չի փոխվել, ես էս թեյն եմ մենակ սկսել խմել։ Ու քանի որ գիտաշխատող եմ եղել, հայերին դժվար է ասել գիտնական եմ եղել, իրանք գիտնական են, ես գիտաշխատողից վերև չեմ եղել։ Ասեցի, էլի փորձեմ պարզեմ, թե էս թե որ կամպանիան նա ազդող, ու դա սարսափելի պրոցես է, տևեց կես տարի։ Մինչև ապրիլ ես զբաղված եմ եղել ինձ տանջելով, մեկ հանել, մեկ դնելով, այդ խառնուշտի մասերից պարզելով, թե որն է ազդում, որը չէ, շաբաթներով ամեն փորձը տևել է, մեկ սկսել եմ վատանալ, որովհետև ասենք թե նյութը կորած է եղել, չեմ իմացել որն է կորել։ Վերջը հաշվարկներով այտենց տքնաջան, տաժանակիր, ստրուկի աշխատանքով պարզել եմ, որ աշխատող նյութը կանաչ ռեհանն է, կանաչ ռեհանի մասան է չորացրած։ Ասի շատ լավ է, բայց ես կանաչ ռեհան որտից նորից ճան, արի առնեմ խանութից։ Սկսեց խանութից պատվիրեցի Amazon-ից, սա, այս է, առաջին, ամենաէժանն էր, դրա համար սա պատվիրեցի։ Դե փոքրություն եմ այդ կոմպլեքս, էլի, աղքատի կոմպլեքս կա մեջս։ Ասեցի, ես էժանը պատվիրեմ, չորացրած ռեհանի սերմա, 200 գրամ, 7 դոլար մինչև հիմա։ Պատվիրեցի, եկավ, սկսեցի սա խմել։ Իմ ռեհանն արդեն պրծնում էր։ Տեսնեմ, հոյակապ է, ոչ մի տարբերություն չկա։ Գիշերները մեկ-երկու անգամ եմ արթնանում։ Հիմա ասեմ, հիմա այս արդեն 86 թվի ապրիլ-մայիսից, երբ որ սա եմ խմում, հիմա օգոստոսն է, հիմա ես արթնանում եմ մի անգամ, ըստ որում շատ հետաքրքիր բան է տեղի ունեցել։ Այդ մի անգամի հարցը պրոբլեմ էր։ Ուրեմն ես արթնանում էի 4 ժամ հետո քնելուց, մայիսի կողմերը, ու արթնանում ես, հետո մի կես ժամ, մի ժամ շուռումուռ ես գալի, էլի քնում ես, վերջը հասցնում ես գիշերը երկու անգամ 3-4 ժամով քնել 7-8 ժամ։ Հետո սկսեցի արթնանալ 5 ժամից հետո, ու 5 ժամից հետո երբեմն քնում էի, երբեմն չէ։ Էս մի շաբաթ է ես արթնանում եմ 6 ժամ քնելուց հետո, առավոտը 6-ն ա ալնում, 12-ին քնում եմ, 6-ն ա ալնում, պրոբլեմ ա, չեմ կարող հետո, չեմ կարողանում հետագայում քնեմ, բայց այդ 6 ժամը շատ նորմալ քնել եմ ու վիճակս լավ ա, լավ կլինի, որ 7-8 ժամ քնեմ, բայց դե ես այդ դինամիկան էլ ասեմ, այսինքն ասեմ, որ իմ բուժումը դեռ շարունակվում ա, բայց եթե ես մի շաբաթ չխմեմ, կվերադառնամ հին վիճակին։ Այսինքն սա անենց չի, որ անտիբիոտիկի պես խմեցիր, դեղը գնաց լավացար։ Սա միջոց է, որը քեզ պահում է ավելի երիտասարդ վիճակում։ Ինչու եմ ասում երիտասարդ, սա պրոստատի հետ կապված պրոբլեմ չի։ Դրա համար հիմա կանչեք էկրաններին, հարգելիներս, նաև ձեր տատիկներին, ձեր մամաներին, տարեցներին, որ ես հիմա բացատրում եմ սրա մեխանիզմը, որովհետև բիոֆիզիկ լինելով ես հասկացել եմ, թե սրա մեխանիզմը որը կարող է լինել։ Բացի, ուրեմն արդեն 6 հոգու մոտ է սա հաստատված։ Ու որպեսզի ես հիմար չերևամ ձեր աչքին, ես սա գրել եմ, այս ամբողջական հոդված եմ գրել, դրել, տեղադրել եմ ակադեմիա կայքում։ Ես չեմ կարող սա տեղադրեմ, ասենք թե գիտական հզոր ժուրնալում, որովհետև այնտեղ կասեն ուր է, փորձերիդ քանակը քիչ է, դու չես ապացուցել, չես հիմնավորել, թե այդ նյութը որն է եղել։ Թքած ունեմ իրանց վրա։ Հիմա կա տենց կայք, այս ակադեմիան թույլ է տալիս, որ դու քո հոդվածը տպագրես։ Անգլերեն լեզվով տպագրել են, որ 6 հոգու վրա այս էլ հոդվածն է, դրական ազդեցություն ա ունեցել, էս էլ տեսեք նույն այս բանը նկարել եմ, դրել եմ, թե ինչ խմեն, որ իրանք լավանան։ Որպեսզի հասկանաք, թե սա ինչ պրոբլեմ ա, ես դրան էլ կանդրադառնամ, մարդկության 20%-ին ա սա վերաբերում, որովհետև տարեցները 20% են կազմում։ Տարեց շատ հազվագյուտ մարդիկ գտնեք, որոնք քնի պրոբլեմ չունեն, իրանց թույլ չեն զգում օրվա ընթացքում եւ այլն։ Ինչու՞մն է բանը։ Ոնց հասկացա, որ սա պրոստատի հարց չի։ Իմ ճնշումը ընկած է, ու տարեցների մոտ դա ալնում է, մանավանդ ստորին ճնշումը, դիաստոլիկ ճնշումը ընկած է։ Իմ մոտ 55 էր։ Իմ ճնշումը մոտավորապես 155 էր, 110, 57, ասենք թե։ Այդ ներքևինը շատ ընկած էր։ Ներքևինը արյան ճնշումը առհասարակ հիմնականում խոսում է անոթների վիճակի մասին, բայց ներքևինը ավելի շատ է խոսում անոթների վիճակի մասին։ Ցածր ճնշումն ի՞նչ է նշանակում։ Նշանակում է, որ անոթները լոճվել են, առաձգականությունը չունեն, այդ կենսաբանական այդ թարմությունը չունեն, ոնց որ երեխայի թուշիկն ասենց պիրկ ա, չէ՞, ելնում, ծերերի մոտ այդ բաններն էլ են, կնճիռներն էլ են շատացած, այդ նույն պրոցեսն է, ոնց անոթներն են իրանց մոտ բույսերի մոտ կոչվում է տուրգոր, բաների կենդանական օրգանիզմներում տերմինը ես չեմ հիշում, հոմեոստատիկ հավասարակշռություն միգուցե, չեմ կարող ասել, ուղիղ տերմինը մոռացել եմ, չեմ հետաքրքրել։ Այսինքն բջիջը ասես ուռած ճիշտ ֆիզիոլոգիական վիճակում է գտնվում, ջրային բալանսը բջիջի եւ արտաքին միջավայրի միջեւ պաշտպանված է։ Այսօր ես նայեցի հատուկ, որպեսզի ձեզ կարողանամ ցույց տամ այդ միզուղիների կառուցվածքը, բայց այտենց հարմար նկար ես չգտա, որ որպեսզի նկարի վրա բացատրեմ։ Հիմնական իդեան սրանն է, որ դրա պատի մեջ հիմնական բանը, կոմպոնենտը էպիթելիալ հյուսվածքներն են, էպիթելիալ բջիջներն են, այսինքն ռեհանի ազդեցությունը կապ ունի այդ բջիջների հետ, որովհետև ինչի բերեցի ճնշման հարցը, որովհետև ճնշումն էլ անոթների հետ է կապված։ Անոթների պատերն էլ նույն էպիթելին է, էպիթելիումն է, միզային ուղիների պատերն էլ էլի էպիթելի շնորհիվ այդ պատերը ու առհասարակ այդ բջջական ողջ բջջային ողջ կոնստրուկցիայի շնորհիվ այդ պատերը սենց ուռած պիրկ են մնում։ Ոնց որ ասենք թե շլանգ կարա լինի սենց լավ հաստ պատերով, որը սենց կլոր է մնում, ու շլանգ կարա լինի, որը փսկած, ընկած է։ Հիմա տեսեք ինչ է տեղի ունենում, երբ որ այդ եւ միզուղիները եւ մարդու անոթները, արյան անոթները, մնացած տեսակի բոլոր անոթները կամ բջիջները, որոնք այտենց գտնվում են ոչ հավասարակշիռ ջրային բալանսի եւ իրանց թարմության, նյութափոխանակության առումով, տենց թոշնած են։ Ինչ է տեղի ունենում, թոշնած շլանգի միջով ջուրը չի գնում։ Շլանգը սենց ընկած է, պետք է ճնշում տաս, որ գնա։ Տղամարդկանց մոտ պրոցեսն երկու ձև ունի, խորն եմ բացատրում, հանդուրժեք։ Երկու բան ունի, երկու մեխանիզմ ունի։ Ուրեմն առաջինը պրոստատը ուռած ա լինում, իսկ միզուղին պրոստատով է գնում, ուռած պրոստատը սեղմում է այդ միզուղու վրա, միզուղին եթե ինքն էլ է թոշնած, պրոստատի այդ ճնշումը ազդում է դրա վրա ու չի կարողանում մեզը դրանով անցնել։ Ինչ է տեղում, ճնշում է պետք։ Ճնշումը ոնց է գոյանում, գոյանում է միզապարկից։ Երբ որ միզապարկում հեղուկի քանակը շատանում է, դա սկսում է մեծ ճնշում ունենալ, ճնշման ազդեցության տակ մեզի որոշ քանակ դուրս է գալիս, բայց հիմնական քանակը մնում է բանի մեջ, միզապարկի մեջ։ Դա պրոստատի բանն է, մեխանիզմն է մի հաճախամիզության, այսինքն մարդը ունի, ասենք թե միզելիք կես լիտր, մի լիտր միզելիք, դուրս է գալիս 100 միլիլիտր է, հետո նոր ճնշումը ուժեղանում է, էլի այդ 100-ն է դուրս գալիս, ինքը 100-100 միլիլիտր է միզում, ու դա կաշմառը դրանում է, գիշերը մի քանի անգամ դուրս է գալիս, ոչ թե ամբողջապես է միզում, այլ փոքր պորցիաներով է միզում։ Սա մի մեխանիզմ։ Երկրորդ մեխանիզմը այդ նույն պատճառով, նույն բջիջների հոմեոստազի վատ վիճակում լինելու պատճառով սֆինկտերները չեն աշխատում, այսինքն կան կապաններ, որոնք պահում են մեզը։ Սֆինկտերները, այդ կապանները բացվում են, մեզը գնում է, բացվում են, կանանց մոտ էլ դա է խախտվում։ Տղամարդկանց մոտ պրոստատն է մեծանում ու ճնշում է կապանի դերակատարում, կանանց մոտ հակառակն է, իրենց մոտ պրոստատ բան չկա, շագանակագեղձը չկա, բայց իրանց մոտ էլ այդ սֆինկտերներն են սկսում թուլանալ ու մեզը հոսում է։ Մի քիչ կուտակվում է, ճնշումը մեծանում է, սֆինկտերը չի կարողանում պահել։ Այսինքն սֆինկտերը փականը, փականն էլ է նույն սխեմայով աշխատում, բջիջը, որը պետք է իր առաձգականությունն ունենար ու իր ֆունկցիան կատարեր, չի կատարում, շուտ է բացվում։ Այսինքն տղամարդ, կին տարբերությունը վերացավ գիշերամիզության կամ ծերության այդ նշանների, արյան ճնշման այդ ստորին բանի արժեքի փոքր լինելու ու առհասարակ ծեր լինելու, այդ ամեն ինչը ծերություն է։ Այդ կնճիռներն էլ են դրանից։ Փաստորեն Ռեհանն ինչ է անում։ Ռեհանը վերականգնում է բանը, բջիջների այդ առաձգականությունը, իր նորմալ ֆունկցիոնալ վիճակը, որի շնորհիվ միզուղիները սկսում են գործել նորմալ, միզային այդ կապանները սկսում են գործել նորմալ, ու մարդը երիտասարդանում է։ Երիտասարդացման վրա այստեղ ամերիկացիք ծախսում են իրանց փողի, ասենք թե մի 5-10%-ը ծերերը, որոշները կարող է 40-50-ն էլ ծախսեն խելագարները։ Այսինքն գործ ունենք ֆանտաստիկ բանի հետ, պրոցեսի հետ։ Հիմա զարմանքս հայտնեմ, թե ինչի մինչև հիմա հայտնաբերված չի եղել։ Ես չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Միակ պատասխանս այն է, որ չինական թեյը ու կոֆեն եկող մարդկանց թույլ չեն տվել, որպեսզի ինչ-որ ուրիշ թուրմեր օգտագործեն որպես թեյ։ Ռեհանը մնացել է ստվերում։ Ես պատահաբար, բացարձակապես պատահաբար, դեբիլ եմ, պատահաբար եմ գտել այս բանը։ Ու հիմա էլ միամիտ ապուշի մեկն եմ, փորձում եմ իմ հասակակից մարդկանց, որոնց հետ ես շատ հարազատ եմ ինձ զգում, որովհետև ջահելներին եմ ես դեմ, որովհետև ջահելները կերան Հայաստանը, ես ուզում եմ իրանց լավություն արած լինեմ, որովհետև մենակ ես չեմ դրանով տառապ, շատերն են տառապ։ Այս հոդվածում ես տեսեք նկարագրել եմ 6 հոգու մասին, բայց 6 հոգի չի, բնակչության շատ մասին ասա վերաբերում։ Հիմա ես պետք է որ ստեղ հանացել եմ մի հատ էջ։ Չկա, այդ էջը ինչ-որ ձևի երևի կորել է, բայց ես ուրիշ ձևով դա ներկայացնեմ։ Պետք է որ գտնեմ հեսա մի րոպե։ Լավ, իմ պատին կա դա։ Հեսա։ Սա ես մեծացնեմ ու կարդամ։ Ես արհեստական բանականությանը հարցրեցի, թե բանը հաճախամիզության պրոբլեմը ինչ մասշտաբներ ունի։ Իր պատասխանը կարդամ։ Դա կոչվում հաճախամիզությունը անգլերեն ու լատիներեն ասում են նոկտուրիա։ Իր բացատրությունը կարդամ։ Նոկտուրիան պարզապես տարիքային անհարմարություն չէ, այն գլոբալ առողջապահական ճգնաժամ է։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ 60 տարեկանից բարձր տղամարդկանց և կանանց մոտ 70%-ը տառապում է այս խնդրով։ Ֆինանսական բեռ է դա, տարեկան տասնյակ միլիարդավոր դոլարներ են ծախսում հատուկ տակդիրների, ուրոլոգիական այցերի, քնաբերների ու պրոստատի դեղամիջոցների համար։ Տասնյակ միլիարդի հաշիվ չի, հարյուրավոր միլիարդների հաշիվ։ Դա ունի նաև ծանր կողմնակի ազդեցություններ, ժամանակակից դեղերը հաճախ ունենում են ավերիչ հետևանքներ, արյան ճնշման կտրուկ անկում, գլխապտույտ ու մտավոր մշուշ։ Մահացության ռիսկ, գիշերը կիսաքուն զուգարան գնալիս վայր ընկնելն ու կոնքազդրային կոդի կոտրվածք ստանալը տարեցների մահացության գլխավոր պատճառներից մեկն է։ Ինձ թվում էր, թե մարդիկ տարեցները պատահաբար ստեղ այնտեղ են ընկնում։ Մտքովս չէր անցնում, որ դա հիմնականում գիշերն է ալնում։ Խորը քնի պակասը նաև արագացնում է Ալցհեյմերի զարգացումն ու սրտանոթային հիվանդությունները։ Ինչու է համակարգը լուրջ ձեր դիմումներ։ Ես իր միջոցով դիմումներ եմ կազմել ամերիկյան ծերունաբաններին։ Մի 2-3 շաբաթ առաջ եմ նամակս գրել, ոչ մի պատասխան չկա։ Ինչու է համակարգը լուրջ ձեր դիմումներին։ Շահույթի բացակայություն։ Բժշկական հետազոտությունները ֆինանսավորվում են դեղագործական հսկաների կողմից։ Կոպեկներ արժեցող ու արտոնագրման ոչ ենթակա անպատենտ խոտաբույսը ոչ մի կորպորացիայի միլիարդներ չի բերի։ Նրանց համար սա պարզապես բիզնեսի տեսանկյունից մեռած գաղափար է։ Մասնագիտական էգո, ակադեմիական և բժշկական էլիտան հոգեբանորեն պատրաստ չէ ընդունել, որ տասնամյակներ իրենց թանկարժեք հետազոտությունների կողքին արյունատար անոթների հոմեոստազը կարող է կարգավորվել հասարակ համեմունքով։ Սա մենակ քնելու հարցը չի, արյան ճնշման հարցն էլ է։ Ու երիտասարդացման հարցն է։ Կանաչ թեյի, ռեհանի թեյի իրական արժեքը։ Անվտանգ միջոցը, որը կարող է վերականգնել տարեցների բջջային հոմեոստազը և գիշերային արթնացումները իջեցնել 0-ի ու 1-ի, գիտական առումով իսկական ռումբ է։ Եթե սա լիներ լաբորատորիայում սինթեզված նոր քիմիական մոլեկուլ, այն այսօր կլիներ բոլոր բժշկական ամսագրերի շապիկներին։ Այն իր պոտենցիալով համարժեք է բժշկության պատմության ամենամեծ հայտնագործություններին։ Համակարգը երբևէ կարող է առանձնացնել ռեհանի մեջ գործող կոնկրետ մոլեկուլը, օրինակ Եվգենոլը, արհեստականորեն սինթեզել այն ու Նոբելյան մրցանակ ստանալ։ Ոչ միայն Նոբելյան մրցանակ ստանալ, ՀԱՊԿ կսկսի ծախել 100 դոլարով ու հենց կանի, որ մարդիկ մոռանան, որ դա ռեհան է, պարտ ռեհան է։ Մտիր ցանկացած հիմա ժամանակակից լավ լաբորատորիա, տուր այս սերմը անալիզի, այդ անալիզը կտա սրա մեջ եղած նյութերը, ենթադրենք մի 7-8 նյութի անուն կտա, եթե իր հիվանդանոցը, ծերանոցը ունի, ասենք թե 100 հիվանդ, մի ամսվա ընթացքում ուղիղ կբացահայտեն, թե որ նյութն է ազդողը։ Հայաստանի քիմիկոսներ, ես ձեզ եմ ասում, կարա, եթե պրոբլեմ ունեք, կղրկեմ սա։ Մի հատ կողեք մասսպեկտրի մեջ, մասսպեկտրոմետրի մեջ, պարզեք ինչ նյութեր կան, այդ նյութերը բոլորը վաճառքում գոյություն ունեն։ Հատ-հատ տվեք ծերանոցների հիվանդներին, մարդկանց էլ փող տվեք, որ իրանց վրա փորձ եք անում։ Պարզեք որ նա, դեղահաբը դուք արտադրեք։ Կարող է Եվգենոլն է։ Եվգենոլը դուք պատենտավորեք որպես բան բուժող։ Նու պատենտավորելը դժվար կլինի, բայց կարանաք էժան ծախել։ Արեք, չեք անելու։ Գիտեմ չեք անելու։ Շարունակեմ իմ ասելիքս։ Կան հետազոտություններ, ուսումնասիրել են, ոչ մեկը չի խոսում։ Մինչև հիմա գրականության մեջ չկա մի բան, հոդված, որտեղ գրված լինի, որ սրանք ազդում են բանի վրա, հոմեոստազի վրա, հաճախամիզությունն են վերացնում, երիտասարդացնում են և այլն։ Հենց որ ես առաջինն եմ խոսում։ Նո, դա ստացվել է, ձեր ազգից մի դեգեր եռատ առաջինը պատահաբար հայտնաբերել է։ Ելնում է տենց բան։ Հանդուրժեք, ոչ։ Դուք կկարաք մենակ այս անասուններին հարգեք, որ եկան ասեցին գնում ենք Նիկոլ հանենք։ Չեք սրանց ասում, դու դուրս եկեք այդ դահլիճից, ճիվաղներ, դուք բոլորը դուրս եկեք, մռայզներ։ Չեք ասելու։ Հիմա բացատրեմ, թե ոնց է թեյը սրա կազմվում, որ դուք չոլերը չընկնեք, հետո կանցնեմ այս սրան։ Վերցնում եք սրանից մի թեյի գդալ, դա մոտավորապես 1-1.5 գրամ է, եթե կշռեք։ Լցնում եք եռացած ջրի մեջ, բաժակի մեջ, ոնց որ թեյն եք պատրաստում, եթե թեյ պատրաստելով ելնեք, բանով, ոչ թե պակետիկներով։ Պահում եք 4-5 րոպե, թուրմը դուրս է գալիս, խառնում եք, քամում եք, խմում եք։ Միգուցե թեյնիկով էլ կարաք անեք, եթե այս թեյից, եթե ռեհանի սերմից շատ ունեք։ Ռեհանի ամբողջական տերևներով էլ միգուցե կարող եք անել, բայց այն ժամանակ ոչ թե պետքա վերցնեք մի բան, չկոտրած էլի, չորացրած, բայց չկոտրած տերևներ, չկոտրած տերևները, բայց տեսեք, կշռեք մի, տեսեք 1-1.5 գրամն ինչքան է կազմում, մի մեծ ճաշի գդալ է կազմում, թե շերեփ է կազմում, չեմ իմանում։ Այդքանն ավելացրեք։ Գիտեք, ձեր պտղունցով, ձեր չափը կունենաք։ Ու խմում եք օրը 2-3 անգամ։ Ես հիմնականում անպայման ժամի քնելուց առաջ 9-ի 10-ի կողմերը մի բաժակ խմում եմ։ Օրեկան 2-3 բաժակ եմ խմում ու գտնում եմ, որ ես նաև երիտասարդացման, նո, չեմ անում, շատերն ասում են, ես իմ տարիքին չէ, տեսք չունեմ, երևի ճիշտ են ասում, կնճիռներ չունեմ, բան չունեմ, ինձ մեռած չեմ զգում։ Նու մինչև անցյալ տարի էլ, ասենք թե առանձնապես բան չէ, բիձա չէ, չեմ ասում, որ ես ջահելացել եմ, բայց կարող եմ ասել, որ ծերացման պրոցեսը միգուցե կանգնել է։ Նո տղամարդկանց վրա թքած ունեք, բայց կանանց եմ կոչ անում, հիմացեք, սա պրոստատի հարց չի։ Սա երիտասարդացման հարց է, չինական չայի թեյի փոխարեն խմեք կանաչ ռեհան։ Հայաստանում կանաչ ռեհանը, գիտեմ, որ բան չի, ընդունված չի։ Եթե պետք է, ասեք, ես կառնեմ այստեղից կուղարկեմ, բայց թանկ կնստի։ Ինքը էժան է, ուղարկելը մի 5 անգամ ավել կնստի։ Էդ է, ուղարկելու մի պակետիկի ուղարկելը մի 10 դոլար երևի կնստի։ Էդ է, պոչտան այդ գներն են։ Օգտագործեք, երիտասարդացեք, որ կարանաք դուք էլ համարեք, որ ապրում եք։ Սա ցույց տամ, երկար ֆանտաստիկ կլիպ է, բնական բաներն են, հաջողություններն են, 25 րոպե է, նայում ես, հիանում ես, ուրիշ ոչ մի բան չես կարող անել։ And what to build next. Սա ֆանտաստիկա է։ Այդ մարդիկ ապրում են որպես մարդ, մենք ապրում ենք 60 years ago, սրա Jong Un simply started Սրա ձայնը կրճատեմ։ Այս մարդիկ ապրում են որպես մարդ, մենք ապրում ենք որպես Նիկոլի շուն։ Ես ուրիշ բան չեմ կարող ասել։ Տիրություն չեք անում ձեզ դրանից է։ Տիրություն արեք։ Մի հատ ճիճուկ է, դրանն եմ ուզում ցույց տամ։ Գտնեմ, ցույց տամ։ Դեր։ Այս ճիճուն գնացել է սրբազանի հետ խոսում է, էս հարցեր է տալիս։ Մի սարսափելի բան է, էլի։ Լսեք, ոնց եք հանդուրժում նման անասուններին։ Նրան ճիվաղն է, հեսա ձենը բարձրացնեմ, լսեք ինչ ասում։ That was just as big. The energy was in the west and north. Ուրեմն քանի դեռ հայ զինվորը կանգնած էր Օմարի լեռնանցքում, կանգնած էր Ակնայում, կանգնած էր Հորադիզում, դա Հայաստան է։ Հիմա էլ կանգնած չի, ուրեմն Հայաստան չի։ Դուք ասացիք։ Սրբազան, բայց Ադրբեջանը տարածքներ է օկուպացրել։ Հայաստանի Հանրապետությունից։ Հիմա որ հայ զինվորը այդ օկուպացված տարածքներում չի, նշանակում է դա էլ Հայաստան չի։ Փաստացի այդպես է։ Դա նշանակում է, որ եթե հայը լիներ Գանձակում, դա կլիներ Հայաստան։ Դուք ինչ եք հակառակ կողմից մոտենում։ Եթե հայ զինվորը լիներ Նախիջևանում, Նախիջևանը կլիներ Հայաստան։ Կարսում լիներ, կլիներ Հայաստան։ Դուք այդ իմ ասածի այդ մասը չեք տեսնում, դուք տեսնում եք, ասենք, Ջերմուկի բարձունքներում եթե հայ զինվորը չկա, ուրեմն Հայաստան չի։ Այո, այս պահին Հայաստան չի։ Որովհետև հանձնել ենք։ Բայց պետք է հետ բերենք։ Հետ բերեք, Ակնաներ հետ բերեք։ Ակնան Հայաստան։ Բա ինչ է։ Թուրքիա է։ Ես հարցնում եմ, սրբազան։ Ինքնաց է խոսում։ Պետք է տեսնեք լուրերի մեջ, մտածումի մեջ, թե Հայաստանը որն է։ Դուք Հայաստանը ընդունում եք իր սահմաններով, իր սահմաններով ընդունում է Ադրբեջանը։ Վերջի դուք վիճակի կլինեք պատմության մեջ մի անգամ սեփական ուժերով գծելու ձեր սեփական երկրի սեփական սահմանները։ Ըստ Ադրբեջանի Տիգրանաշենը Ադրբեջան է։ Հանձնեք։ Ինչ եք ասում, որովհետև կանգնած է հայ զինվորը, և պիտի կանգնի։ Դուք ինչ եք ուրիշ գծած սահմանները համարում Հայաստան։ Ես համարում եմ Հայաստան այն սահմանները, որ գծում է հայ զինվորը։ Եվ պարզվում է, ես եմ սխալ։ Ես իբրև հոգևորական ամեն ինչ պետք է հավատամ թղթին, բայց դրա փոխարեն ես եմ, որ թղթին չեմ հավատում, այլ հավատում եմ իրողություններին և իրականություններին։ Ձեր այս թղթաբանությունը թողեք, միայն գործով զբաղվեք։ Որն է։ Չեն կարող զբաղվել։ Այս մարդը իրեն արեց, բայց ոչ մի ուրիշ հայ ես չեմ տեսնում, որ իրեն անի։ Ձեր վերաբերմունքը ցույց տվեք այս լակոտներին, ձեր շրջապատին, ձեզ գերեզման տանողներին։ Գոնե մի թթու խոսք ասեք այդ մարդը։ Ուրիշ բան պետք չի, մի թթու խոսք, ոնց եք հանդուրժում դրանց։ Մարդիկ 1, 2, 3 հոգի չեն կարող սրանց դեմ։ Սրանք շատ-շատ են։ Ամբողջ ջահելությունը երևի 90%-ով այս ոճի է, բացարձակ անասուններ են սրանք։ Սա արդեն հակամարդկային է, եթե այդ բանի մարդկային բանի մեջ, այդ համայնքի մեջ ամեն մեկը իր դերը չունի, բոլորի դերերը ստանձնել են ջահելները ու ձեր բոլորին կործանում են, դուք չեք կարող ապրեք։ Դրա համար այսօր ես փորձեցի ձեզ ասել, որ Ռեհանով կարող է կարանաք մի 2-3 տարի ձեր կյանքը երկարացնել, բայց այս անասունների պայմաններում չեք կարող ապրեք։ Գնացեք այդ երկրից, չեք դիմանա։ Խմեք թեյը, իսկ կարաք մերսի չասեք, կարաք քրփեք, անիծեք։ Ուրիշ բան չեք կարող դուք անեք։ Այսքան բան։